Կրթական բովանդակության հետ կապված է, հիմա ասենք ենթադրենք, պարոն Շուշանը միջազգային դպրոցան ընդունվել է, հիմա գնաց իրան, իրանք դպրոցում գերմանական քաղաք է, դպրոցում բան են պահում, ոչխար են պահում, հասկանում եք, ստեղ մեր մոտ որ ասել որ բան, տենց դպրոցում երեխեքին հիմա ասենք, մեկը չսխալվել ասենք, օրինակ թող դպրոցում ինչ կլինի, ոչխար են պահում, բանը, այդ օրը բանի ֆեյսբուքահայությունը բոլոր գործերը կթողնի, կսկսի բանը, քաղքա, հրդրալ, թե ինչ ինչ են ասում, դպրոցը գոմ սարկեցիք, էդ էլ սարկեցիք, գոմ էդ էլ պրծակ, էդ էլ մնացել, էդ էլ կամենց, բայց պետք է փոխել այդ մտածողությունը, որովհետև հա, եթե մեր գյուղացին մենք բոլորս կով ենք պահում ու չենք Հայաստանում, ուրեմն սխալ ենք պահում կով, եթե ոչխար ենք պահում չենք Հայաստանում, ուրեմն սխալ ենք պահում ոչխարս, այս ամբողջ հարցը, ու դա կրթական հարց է, դա ուրիշ հարց է, բացառապես կրթական հարց է։ Կարո՞ղ եք վարչապետ Նարինյան, ես գնամ որպես ուսուցիչ եւ որպես երեխաների համար շատ շնորհակալ եմ ձեզ այս մեծ գործի համար, այս դժվարական մեր բանիկների նվիրելու համար, մեր գյուղի նվիրելու համար, եւ քանի որ գյուղի հիմքը հիմնականը ծառայությունն է, ես համոզված եմ, որ ձեր եւ ձեր միասնության շնորհիվ, աշխատանքի շնորհիվ այս ամեն ինչը կհասնի լիարժեք մատանու, շատ շնորհակալ եմ։ Ու մի խնդրեմ, եթե հնարավոր է այսքան մեծ գործը արվել, հետո ո՞նե միջնակարգի հնարավորություն ունենք։ Ինչա այստեղ բանա, հիմնական, այո, հիմնական դպրոցը, հիմնական դպրոցը, այդ չգիտեմ, նախարարի հետ պետք է խոսեմ, ես տենց միան։ Եթե տարբերակ ունենանք, մեր երեխաները ավարտում են ու տարբեր տեղեր ծրում, ծնողները մտածում են ո՞ր ծափա մոգենի քանեն, դժվարությունները դինում են։ Նախարարի հետ պետք է խոսեմ, ես չգիտեմ, ինչ եմ տիրապետում չարժանքը հիմնականին որ 7 դասասենյակ չեմ ունեք, որ այդեղ լիարժեք հիմնական դպրոց դիմի ավակի համար արդեն նոր շատ բան պետք է փոխվի, այդ պլանը, այդ կլաստերային մոտեցման այնպես չի, որ ես գիտեք, ես ձեզ մի բան ասեմ, մենք այդ տրամաբանությունն էլ պետք է փոխենք, կրթության համար բնակավայրից դուրս գալը մենք չպետք է դիտարկենք որպես արտագաղթ, այլ բան, որ մենք պետք է պայման ապահովենք, որ մարդիկ վերադառնան։ Հիմա դրա համար երեք օրինակ արդեն մեր այցից հետո ես երեկոյան, երբ որ ճաշում էինք, ես հետևյալը ասում եմ, զարգացման տրամաբանությունն է, մենք պետք է առաջինը ենթակառուցվածքն ստեղծենք, որ ապրելը գյուղում հնարավոր է, հիմա ասենք ընկալվում է, հետև եթե մարդը գյուղում ապրում է, ուրեմն ինքը զրկանքների, դա զրկանքի սիմվոլ է, եւ դրա համար ինչ է մարդը ասում, տեսեք երիտասարդությունը գնում է, պետք է անենց անենք, որ ինքը գա, այսինքն գյուղում ապրելու, սա սկիզբն էր, պարոն Փաշինյան, այո, գյուղում ապրելու բանը, վարկը պետք է մեծացնենք, պետք է ավելացնենք, մենք ինչ չենք այսքան կապիտալ ներդրումներ անում գյուղում, հենց դրա համար, որտեղ չեն կարող բոլորը քաղաքում ապրել։ Հիմա շատերը կան, օրինակ IT ոլորտում են, չի աշխատում։ Մենք խնդրին ենք դրել, որ մեր բոլոր գյուղերում լայնաշերտ ինտերնետ է։ Մարդիկ թողան իրենց տնից աշխատեն։ Կամ ընկերությունները, ինչի իրանց այդ բանի խցանման խնդիր կա, չգիտեմ, կանգառի խնդիր կա, այս կա, այն կա, ինչ են բոլորը կենտրոնանում, որովհետև գյուղերում ինտերնետ չկա, հարմարավետություն չկա, եւ այլն, եւ այդպես շարունակ։ Բայց եթե որոշակի ենթակառուցվածքներ լինեն գյուղերում կամ խոշորացված համայնքներում, այդ նույն բանի մարզական կենտրոնների ծրագիրը, նաև որովհետև մարդիկ ուզում են ամբողջ օրը նստած են աթոռներին, ուզում են ֆիթնես կենտրոնը լինի, գնան կամ լողավազան կամ որ իրանց առողջությանը հետևեն, դրա համար մնում են Երևանում, բայց եթե մեր խոշորացված համայնքներում ֆիթնես կենտրոններ լինեն եւ այլն եւ այլն, այդ առնվազն IT սեկտորի աշխատուժը եւ ընկերությունները Երևանից դուրս կգան, որովհետեւ տենց ավելի հարմարավետ է, էժան տարածքները ավելի եւ ավելի հարմարավետ է, դրա համար ճանապարհներ, ջուր, գազ, ինտերնետ, երեխան ունեն, չէ՞, մանկապարտեզ պետք է տանեն երեխեքին, դպրոց պետք է տանեն երեխեքին, այսինքն այս ամեն ինչը բան չի, այս ամեն ինչը զարգացման տրամաբանության մեջ են մենք տեսնում, այնինչ չի, որ մենք պետք է, իհարկե լավ է, բայց այդ էմոցիոնալ ֆոնը պետք է
ցածրացնենք պրակտիկ, ինչի համար ենք անում, ամեն որ երկիրը զարգանա։ Եվ սա այնպես չի, որ մենք որևէ մեկին լավություն ենք անում, որի համար պետք է տենց ինչ-որ շնորհակալություններ ասել եւ այլն եւ այլն։ Չէ, սա աշխատանք է, սովորական աշխատանք է, եւ մենք պետք է նենց անենք, որ արտառոտ չդառնա, որ մեր գյուղերը սենց դպրոցներում են։ Դա պետք է դառնա սովորական բան, որովհետեւ հիմնակարը դա դպրոցն է։ Ամեն ինչի հիմնականը յոգի մեր քաղաքի, մեր ապագայի, մեր ապագայի։ Յոգի մեր քաղաքինն է, ընտանիքինն է, տնտեսությանն է, մշակույթին, ամեն ինչի հիմնականը կրթությունն է հիմնականը։ Մենք ինչ խնդրեմ ունենք, մեր բոլոր խնդիրները գալիս են մեր ընդհանուր կրթության պակասից։ Ընդհանուր կրթության պակաս։ Մենք դա միջև չխոսքով անենք։ Տեսեք, որ մենք ասում ենք, ես ձեզ ուրիշ օրինակ բերեմ։ Ասենք հազարավոր կենացներ, քարերի երկիր Հայաստանը, չէ՞։ Այսու շինարարության համար քար չկա, քարի դեֆիցիտ կա։ Ու տենց ամեն ինչ, ինչի կենաց խմել ենք, հետո գնում ենք իր հետևից, դեռ մենք չկա դա։ Որ ու դա կրթության պակասից է, ու դա ենթակառուցվածքի պակասից է, ու դա կառավարման որակի պակասից է։ Ես նկատի ունեմ, պետք է այդ պաթոսը մենք հնարավորինս նվազեցնենք։ Ես տենց մի հատ բան եմ ասում, կարծում եմ կարևոր, ասում եմ հերոսականությունը պետք է առօրյական դառնա։ Այսինքն հերոսականության առօրյականությունը մեզ պետք, եւ առօրյականության հերոսությունը մեզ պետք։ Այսինքն առօրյա, ասենք հերոսությունը մեր նման երկրում պետք է այդ պաթոսը իջեցնել, որ այդ հերոս, հետո որ տակը ուզում ես նայես, ինչ կա, դեռ մեզ բան չկա։ Ընդհակառակը, թող տակը բանը լինի, ոչ մեկ դա հերոսություն չհամարի։ Հենց այդ է հերոսությունը։ Երբ որ մենք այդ ճանապարհը դպրոցը կառուցեցինք, հաջորդ գործով ընենց անենք, որ մեր երեխեքը ցեղերի մեջով չհասնեն այդտեղ, որտեղ մեր այդ ընկալումն էլ կա, չէ՞։ Ես գյուղի, ինձ համարում եմ գյուղի մարդ, այդ նորմալ է, բոլորի մոտ է նորմալ է, եղե որ հա դե գյուղը ցեղերի մեջով պետք է քայլեն մարդիկ, ու ոչ մեկ չի ասի, բայց խի պետք է ցեղերի մեջով քայլեն մարդիկ, ու դեից կամած գնացելը սկսել են քաղաքների մեջով էլ ցեղով քայլել։ Հիմա մենք գյուղի ճանապարհները պետք է կառուցենք, գյուղի երեխան պետք է գնա դպրոց, գնա ինչպես Երևանի կենտրոնի երեխանը, հասանելիություն ունենա լողավա մարզերում, մենք մի հատ չէ, բայց ասենք ըստայության բան չու, լողավազաններ չկա, ասենք գյուղի երեխո համար լողավազան հաստատությունը այդ մի հատ անհասանելի, այլ չեմ ասում մարզադպրոց, այլ չեմ ասում ֆուտբոլի դաշտ եւ այլն եւ այլն։ Այսինքն մեզ պետք է հերոսականությունը դառնել բան առօրյական, այսինքն առօրյականությունն ավելի կարևոր է, քան հերոսականությունը։ Եթե այդքան շատ է հերոսականությունը, նշանակում է առօրյա կյանքում բան չի արվում, այնքան պարապություն կա, առօրյա կյանքում այնքան պարապություն կա։ Դամեզանից հեռու է պարոն Փաշինյան պարապությունը։ Տեսեք, էլի վերադառնում եք պաթոսի։ Մի եկեք խոստովանենք, որ դա չի։ Ձեզնից հեռու չի, եկեք դրսից հիմա որ նայենք, այս շեմքից դուրս գանք, նայենք միացան 4 կողմը, ինչ որ ես պատմեցի, ամեն ինչ կտեսնեք։ Ձեր միջով։ Պետք չի շղթել, հասկանում եք։ Հենց այդ է, որ մենք ասում ենք, չէ, այդ պետք չի, չէ, տենց չի, տենց է։ Դրա համար էլ այսօր սենց է։ Պետք չի շղթել։ Մեզ ուղղորդող է, պետք, մենք կարող ենք կհասնենք։ Այո, իհարկե կարող ենք, բայց պետք է դրա մենակ մի ձև կաշխատանք։ Ուրիշ ոչ մի բան, աշխատանք։ Մենք շատ աշխատանք։ Ես ձեզ շնորհակալ եմ, ձեր առօրյական աշխատանքի համար, որը հանգիստ է, հանդարտ է, ոչ չի առանց պաթոսի, առանց հերոսականության, ուղղակի սովորական առօրյա աշխատանք, սովորական առօրյա կյանք, որտեղ առօրյա կյանքը պետք է ամրանա։ Մենք այդ հերոսականությամբ առօրյա կյանքը գցում ենք ոտի տակ, առօրյա կյանքն է կարևորը, առօրյա կյանքում երբ որ մենք ամեն ինչ կարգավոր ենք, ամեն ինչը կլինի հերոսություն, եւ մենք դա չենք նկատի, որովհետեւ դա արդեն առօրյա է, սրա մասին է խոսքը։